Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ի եթերում ռիվյուն է։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Հայացք վերլուծական կենտրոնի տնօրեն Աննա Կարապետյանին։ Բարև ձեզ Տիկին Կարապետյան։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Հոկտեմբերի 1-ին կայացել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի եւ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուի հեռախոսազրույցը, որտեղ թիվս այլինի նշված է ըստ ռուսական կողմի հաղորդագրության, որ հաստատվել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորումը խաղաղ բանակցային գործընթաց վերադարձնելու նպատակով իրավիճակի կայունացման համար Ռուսաստանի եւ Թուրքիայի գործողությունների սերտ կոորդինացիայի պատրաստակամությունը։ Ինչ սպասել, ինչ քայլեր պետք է հաջորդեն այս հայտարարությանը։ Սպասելիքները ըստ էության շատ մեծ չեն, որովհետև սա առաջին հեռախոսազրույցը չէ Ռուսաստանի եւ Թուրքիայի արտգործնախարարների եւ չնայած նրան, որ այս հեռախոսազրույցից հետո ռուսական կողմի հաղորդագրությունից տպավորություն էր ստեղծվում, թե կողմերի միջև առնվազն կան որոշակի պայմանավորվածություններ եւ որոշակի ընդհանուր ընկալում, որ պետք է ռազմական գործողությունները դադարեցվեն, սակայն դրան հետևեց թուրքական կողմի մի նոր հայտարարություն նույնպես այս հեռախոսազրույցի վերաբերյալ, որտեղ արդեն նշվում էր, որ հրադադարի հաստատումը անիմաստ է, քանի դեռ տարածքներից հայերը դուրս չեն եկել, որովհետև հետո միևնույն է նորից ռազմական գործողություններ կլինեն եւ այլն եւ այլն։ Այսինքն մենք տեսնում ենք, որ միևնույն է Թուրքիան մնում է իր դիրքորոշմանը եւ որևէ կերպ չի պատրաստվում տվյալ դեպքում քայլեր ձեռնարկել հրադադարի վերականգնման ուղղությամբ։ Այստեղ իրավիճակը ինքնին պարադոքսալ է, որովհետև Թուրքիան որևէ ուղիղ դերակատարում չպետք է ունենար այս ամենին եւ ինքնին անբնական է, որ այսօր մենք խոսում ենք այն մասին, որ Ռուսաստանը եւ Թուրքիան փորձում են պայմանավորվել, որպեսզի հրադադար հաստատվի հակամարտության ներքո, սակայն մենք տեսնում ենք, որ այսօր Ադրբեջանը այլևս դադարել է սուբյեկտ լինելուց այս գործընթացում եւ պարզապես գործիք է դարձել Թուրքիայի ձեռքում, որը իր աշխարհաքաղաքական տարածաշրջանային ինչ որ հարցեր է փորձում լուծել եւ Ադրբեջանի ոչ շահերը, ոչ զոհերը չեն հետաքրքրում Թուրքիային տվյալ դեպքում եւ պարզապես Թուրքիան փորձում է իր շահերով առաջ ընթանալ եւ իր համար որոշակի խնդիրներ լուծել։ Ինչը կամ որ ուժը կարող է կանգնեցնել Թուրքիային այս իրավիճակում։ Այսօր մենք տեսնում ենք, որ ընդհանուր առմամբ կա միջազգային բավական մեծ կոնսոլիդացիա Թուրքիային կանգնեցնելու հարցում, որովհետև մենք տեսանք հայտարարություններ Ֆրանսիայի նախագահի կողմից, Ռուսաստանի արտգործնախարարության կողմից, Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից, կողմերից յուրաքանչյուրը առանձին անդրադարձավ Թուրքիայի ապակառուցողական դերակատարմանը եւ Թուրքիայի կողմից միջամտության անընդունելի լինելուն։ Եվ մենք տեսնում ենք, որ այսօր միջազգային ճնշում այս ուղղությամբ կա, սակայն այլ հարց է, որ ինչպես համոզվել ենք արդեն այլ հակամարտությունների օրինակներով, Թուրքիային որոշ դեպքերում այնքան էլ չեն հուզում միջազգային ճնշումները եւ այստեղ խնդիրը այն է, որ միջազգային հանրությունը բավական ուշ է հիշում, որ պետք է արձագանքել Թուրքիայի գործողություններին, պետք է եւ փորձում են դադարեցնել արդեն այն, ինչ կատարվում է եւ ոչ թե կանխարգելել։ Եվ դրա օրինակները շատ են։ Մեկը պարզապես Այա Սոֆիայի տաճարը մզկիթի վերածելու Թուրքիայի քաղաքականությունն էր, որը որոշումն էր, որը նույնպես ընդհանուր այդպիսի քաղաքականության բաղադրիչ է եւ մենք տեսանք, որ այդ ժամանակ միջազգային հանրությունը չկոնսոլիդացվեց, որևէ հստակ հակահարված չտվեց Թուրքիային, որևէ պատժամիջոցների չենթարկեց, այսինքն անպատիժ մնաց Թուրքիան իր այդ գործողության մեջ։ Եվ այդպիսի օրինակները շատ են, ինչն էլ հանգեցնում է նրան, որ Թուրքիայի մոտ տպավորություն է ստեղծվում, որ իրեն ամեն ինչ թույլատրելի է, կարող է անել ինչ կցանկանա եւ միջազգային արձագանքը չի լինի բավական կոշտ եւ չի ստիպի ծնկի գալ Թուրքիային, հա։ Եվ այն ինչ ունենք այսօր, այդ թվում միջազգային հանրության թույլ տրված այդ ամենաթողության զգացումն է Թուրքիայի հետ, որը հանգեցրել է նման իրավիճակի։ Ռուսաստանի, ԱՄՆ-ի եւ Ֆրանսիայի նախագահների այդ համատեղ հայտարարությունը ինչ կարող է փոխել ստեղծված իրավիճակում։ Համանախագահ երկրների նախագահների հայտարարությունը դա մի կարևոր զանգ էր, այսպես ասած, որ ռազմական գործողությունները պետք է դադարեցվեն եւ պետք է առանց նախապայմանների վերսկսվեն բանակցությունները։ Այստեղ շատ կարևոր էր հենց առանց նախապայմանների բառակապակցությունը, որովհետեւ մենք տեսնում ենք, որ այսօր Թուրքիան եւ Ադրբեջանն են փորձում ինչ-որ նախապայմաններ առաջադրել պատերազմի դադարեցման համար, ինչը բնականաբար անընդունելի է, եւ համանախագահ երկրների ղեկավարները, այսինքն ամենաբարձր
բարձր մակարդակը միջնորդական այս ձևաչափում, շատ հստակ հասկացրեցին Անկարային եւ Բաքվին, որ այդ քաղաքականությունը ընդունելի չէ եւ նախապայմաններով ոչ մեկ չի պատրաստվելու առաջնորդվել։ Առհասարակ միջազգային հանրության արձագանքը տարբեր կազմակերպությունների, երկրների ինչպես է գնահատում, արդյոք դրանք բավարար են եւ հայկական դիվանագիտությունն այստեղ ինչ անելիքներ ունի։ Մենք տեսնում ենք, որ միջազգային հանրությունը բավական միահամուռ, միասնական դիրքորոշում ունի եւ արձագանքն էլ բավական ակտիվ են արձագանքում տեղի ունեցող իրադարձություններին, սակայն ինչպես շատ դեպքերում այժմ էլ ամեն ինչ սահմանափակվում է կոչերով։ Եվ մենք տեսնում ենք, որ այս իրավիճակում, որ մենք այսօր ունենք, կոչերը որևէ կերպ բավարար չեն եւ որևէ խնդիր չեն լուծում։ Պետք են շատ հստակ քայլեր, պետք են պատժամիջոցներ եւ արդյունքում Թուրքիան եւ Ադրբեջանը չպետք է չպատժված դուրս գան այս ամենից, հա։ Այսօր այո, Փառք մեր զինվորներին, նրանք սահմանագծին պատժվում են իրենց գործողության համար, սակայն պատիժը պետք է լինի նաեւ դիվանագիտական, նաեւ քաղաքական եւ միջազգային հանրության արձագանքը պետք է լինի միասնական նաև այս հարցում, այսինքն չեմ բացառում, որ Թուրքիայի եւ Ադրբեջանի դեմ պետք է պատժամիջոցներ կիրառվեն, պետք է հարց դրվի Թուրքիային Մինսկի խմբի ձևաչափից ընդհանրապես հանելու վերաբերյալ եւ ընդհանուր առմամբ պետք է շատ հստակ լինի ազդակը միջազգային հանրության, որ Թուրքիան Արցախյան հակամարտությունում անելիք չունի եւ չի կարող թե դեստրուկտիվ, թե կոնստրուկտիվ որևէ ազդեցություն ունենալ այս խնդրի վրա։ Հետեւաբար թե այս փուլում պետք է կանխվի եւ վերջ տրվի Թուրքիայի որևէ միջամտությանը, թե հետագա արդեն երբ որ այս ամենը դադարի եւ վերսկսվեն բանակցությունները, այդ ժամանակ պետք է որևէ կերպ թույլ չտանք եւ միջազգային հանրությունն էլ պետք է միջազգային հանրության համար էլ պետք է անընդունելի լինի Թուրքիայի որևէ տեսակի ուղղակի կամ անուղղակի ներգրավվածություն բանակցային գործընթացին կամ ազդեցություն դրա վրա։ Իսկ ձեր կարծիքով դիվանագիտական ճանապարհով այս պատերազմը կանգնեցնել հնարավոր է, թե ռազմաճակատում է ամեն ինչ որոշվելու։ Սա այս պահի դրությամբ շատ բարդ հարց է։ Ամեն դեպքում ակնհայտ է, որ միջազգային հանրությունը միջնորդները քայլեր ձեռնարկում են այս ուղղությամբ, այդ թվում Ֆրանսիան է հայտարարություն արել, որ ամեն ինչ անելու են դադարեցնելու համար, Ռուսաստանի Դաշնությունն է առաջարկել իր միջնորդությունը եւ այդ թվում ակտիվ հեռախոսազանգեր տեղի ունենում կողմերի հետ, այլ երկրների հետ, այդ թվում 3 ականատես եղանք Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների միջև հեռախոսազրույցի այս թեմայով, այսինքն միջնորդները ակտիվ ջանքեր գործադրում են այդ ուղղությամբ եւ Հայաստանն էլ բնական է, որ պատրաստակամ է դիվանագիտական ճանապարհով վերջ տալու այս պատերազմին, սակայն ամեն ինչ կախված է լինելու տվյալ դեպքում Ադրբեջանից եւ Թուրքիայից, որը կառավարում է Ադրբեջանին, եւ հստակ արձանագրել այս պահին կանխատեսում անել, թե ինչպես կամ որ պահին է ամեն ինչ ավարտվելու դժվար է, մնում է միայն հույս ունենալ, որ հնարավորինս շուտ վերջ կդրվի այս ամենին եւ այլևս մեր զինվորները չեն զոհվի այս պատերազմում։ Իսկ Ադրբեջանի կողմից ահաբեկիչների ներգրավումը ինչ խնդիրներ կարող է առաջացնել հենց Ադրբեջանի համար, հաշվի առնելով միջազգային հանրության շատ կոշտ արձագանքը։ Ահաբեկիչների ներգրավումը ըստ էության շատ լուրջ արդեն իսկ դիվանագիտական քաղաքական խնդիրներ առաջացնում է Ադրբեջանի համար եւ մենք տեսնում ենք, որ ամենաբարձր մակարդակով տարբեր երկրներ արձագանքում են այս խնդրին եւ անընդունելիությանը ահաբեկիչների ներգրավման այս գործընթացին եւ դրան շատ սուր է արձագանքում նաեւ Իրանի Իսլամական Հանրապետությունը, որովհետեւ բնական է, որ ահաբեկիչներին տարածաշրջան բերելը մի նոր անկայունության օջախ ստեղծել է տարածաշրջանում եւ հետագայում բոլորս հասկանում ենք, որ այդ ահաբեկիչներին հեշտ չի լինելու տարածաշրջանից հանել կամ հետ ուղարկել Սիրիա եւ նրանք արդեն իրենց շահերը, իրենց խնդիրներն են հետապնդելու այս տարածաշրջանում եւ մշտական այդպիսի անկայունության օջախ են լինելու։ Եվ բնական է, որ շատ կոշտ արձագանքեցին տարբեր երկրներ, այդ թվում Իրանը շատ կոշտ արձագանքեց այդ ամենին եւ կարծում եմ, որ Ադրբեջանը այս ամենի հետևանքները դեռ երկար կրելու է եւ Հայաստանն էլ իր հերթին ամեն ինչ պետք է անի, որպեսզի բոլոր հնարավոր ատյաններում այս խնդիրը բարձրացվի եւ հասնենք նրան, որպեսզի այս հարցում էլ միջազգային հանրությունը չբավարարվի կոչերով, այլ հստակ քայլեր ձեռնարկվեն Ադրբեջանի եւ Թուրքիայի նկատմամբ, այդ թվում այս հարցով։ Արդյոք Ադրբեջանը գլոբալ ահաբեկչական կենտրոն դառնալու սպառնալիքի առաջ չի այս պահին։
Բնականաբար նման սպառնալիքի առաջ է, որովհետև ինչպես ասացի, այդ ահաբեկչական խմբավորումները արդեն հիմնվելով, այստեղ իրենց խնդիրներն են փորձելու լուծել եւ Ադրբեջանի կողմից այդ հաշվարկը, որ որոշակի գումարի դիմաց նրանց միջոցով իր խնդիրը կլուծի, չեմ կարծում, որ արդարանալու է եւ ինչ որ պահից արդեն այդ խմբավորումներն են Ադրբեջանի հաշվին իրենց հարցերը լուծելու եւ այստեղ Ադրբեջանը առաջին հերթին հենց ինքը իր համար է խնդիր ստեղծում։ Արդեն այդպիսի ինֆորմացիաներ կան, որ բնակչության հետ խժդժություններ են առաջացել։ Իսրայելից Հայաստանի Հանրապետության դեսպանին հետ կանչել արդյոք բավարար էր հաշվի առնելով այդ պետության, այսպես ասած, ուղղակի աջակցությունը Ադրբեջանին։ Նա զենքի եւ ամեն տեսքով փորձում է աջակցել Ադրբեջանին։ Դեսպանի հետ կանչելը կարևոր զանգ էր եւ ազդակ Իսրայելի եւ ինչու ոչ նաեւ բոլոր այլ երկրների համար, որոնք ինչ որ պահի անգամ թեթև միտք կունենան այս գործընթացում աջակցելու Ադրբեջանին, որովհետեւ այս ամենով Հայաստանը հասկացրեց, որ մենք չենք հանդուրժելու նման քաղաքականություն եւ միջազգային այս փուլում, եթե մենք ուղղակի ենք որոշակի քայլեր ձեռնարկում, ապա հաջորդ փուլերին արդեն նաեւ միջազգային ինչ որ քայլերի դիմենք եւ ինչու ոչ եթե Իսրայելը շարունակի իր ուղղակի եւ անուղղակի այդպիսի ներգրավվածություն այս գործընթացում պետք է նաեւ հարց բարձրացվի միջազգային ատյաններում Իսրայելին նույնպես որոշակի պատժամիջոցների ենթարկելու ռազմական գոտում ակտիվ կոնֆլիկտի մեջ գտնվող կողմին զինելու եւ աջակցելու համար։ Իդեպ Իսրայելը եւս միակ օրինակը չէ, մենք երեք ունեցանք ազգային ժողովի կողմից դիմում ՀԱՊԿ խորհրդարանական վեհաժողովին, որտեղ մենք կոչ էինք անում Աֆղանստանին դիտորդի կարգավիճակից զրկելու, քանի որ Աֆղանստանի կողմից Ադրբեջանին աջակցող հայտարարություններ էին տարածվել։ Ցավոք ականատես եղանք նրան, որ Ուկրաինայում падգամավորների մակարդակով նույնպես ինչ որ հայտարարություններ հնչեցին Ադրբեջանին աջակցության։ Նաև նախագահն էր հայտարարություն արել արդեն։ Եվ սա քայլեր են, որոնք չպետք է անպատասխան մնան, որոնց մենք իրավունք չունենք անտարբեր հետևել, շատ ճիշտ է քայլեր ձեռնարկելը, դրա վրա ուշադրություն սևեռելը եւ այդ կերպ նաեւ կանխարգելելը այլ երկրների կողմից նման քաղաքականություն։ Մեր խորհրդարանական դիվանագիտության աշխատանքն ինչպես է գնահատում այս ընթացքում։ Զերծ կմնայի որոշակի գնահատականներ տալուց այս պահին, որովհետև դա մշտական գործընթաց է եւ այդ թվում գուցե շատ բաներ արվում են, որոնք չեն երևում։ Ինչ պետք է արվի, այդպես ձևակերպեմ հարցը։ Մենք այսօր մեծ աշխատանք ունենք անելու բոլոր ուղղություններով եւ դիվանագիտական բոլոր մակարդակներով։ Մենք տեսնում ենք, որ այսօր այդ թվում ընդդիմադիր կուսակցությունները խորհրդարանական, արտախորհրդարանական մի կողմ են դրել ներքաղաքական պայքարն ու անհամաձայնությունները եւ բոլորը իրենց բոլոր հնարավոր ռեսուրսները ծառայեցնում են ի նպաստ այս հաղթանակի եւ ի նպաստ միջազգային այլ դիվանագիտական հարթակներին մեր ուղերձները հասցնելու, մեր դիրքորոշումները տեղ հասցնելու։ Եվ այս աշխատանքը պետք է բոլոր ուղղություններով շարունակվի։ Մենք պետք է աշխատենք խորհրդարանական հարթակներում, արտգործնախարարների, դիվանագետների հետ, տարբեր միջազգային կառույցների հետ։ Պետք է առաջինը ներկայացնենք մեր համար ամենակարևոր խնդիրները, որոնք իրոք պետք է միջազգային հանրությունը տեսնի, գիտակցի եւ ամրապնդվի այն ընկալումը, որ Ադրբեջանը այսօր սանձազերծել է այս ագրեսիան, այդ կերպ տարածաշրջանը դնելով շատ մեծ վտանգի առաջ եւ սա ոչ թե պարզապես էսկալացիա է, այլ լայնամասշտաբ պատերազմ, որի մեղավորը առաջին հերթին Ադրբեջանն է եւ պետք է բոլոր հնարավոր հետևանքները իր վրա կրի Ադրբեջանը այս ամենի։ Մենք պետք է բոլոր հնարավոր հարթակներով տեղ հասցնենք այդ ուղերձը, որ ներգրավել են ահաբեկիչներ եւ այդ թվում ահաբեկչական սպառնալիք է առաջանում տարածաշրջանում։ Այդ ուղղությամբ նույնպես մեծ աշխատանք տարվում է, այդ թվում ՄԻԵԴ-ի ուղղությամբ որոշակի քայլեր են ձեռնարկում, մարդու իրավունքների պաշտպանները Հայաստանի, Արցախի քայլեր են ձեռնարկում եղածը ներկայացնելու։ Իհարկե պետք է միջազգային հանրությանը հասցնենք նաեւ Ադրբեջանի այդ քաղաքացիական հասարակության նկատմամբ ձեռնարկվող անմարդկային քայլեր եւ ըստ էության պատերազմական հանցագործություն են այդ գործողությունները, երբ քաղաքների խաղաղ բնակչության նկատմամբ ծանր տեսակի զինատեսակներ են կիրառվում եւ իրենց տանը քնած մարդկանց վրա կրակում են։
Եվ հետևաբար սա նույնպես պետք է հասցվի միջազգային հանրությանը եւ մենք ընդհանուր առմամբ պետք է անենք ամեն ինչ, որպեսզի պատերազմի ավարտից հետո բոլորի համար ակնհայտ լինի, որ այս ամենի մեղավորը Ադրբեջանն էր, Ադրբեջանն է ոչ միայն ապակառուցողական կողմ, այլ արդեն նաեւ պետք է արձանագրի, որ Ադրբեջանն ու Թուրքիան ուղղակի ագրեսիա են կիրառում Հայաստանի եւ Արցախի նկատմամբ եւ պետք է հետագա գործընթացները արդեն լինեն հենց այս տրամաբանության ներքո, այսինքն դա վերաբերում է թե բանակցային գործընթացին, թե ինչ դիրքերից որ կողմը կվերադառնա բանակցային գործընթաց, թե միջազգային հարթակներում ընդունվող բանաձևերին, հայտարարություններին եւ այլն։ Այսինքն բոլոր հնարավոր հարթակներում մենք այս ամենը պետք է հասցնենք եւ պետք է այնպես անենք, որ այդ հարթակների արձագանքն լինի համարժեք առկա իրավիճակին։ Հայաստանի կողմից Արցախի հանրապետությունը ճանաչելու անհրաժեշտություն այս պահին տեսնում եք։ Եվ ինչ հետևանքներ դա կարող է ունենալ։ Բնականաբար ստեղծված իրավիճակը աստիճանաբար էլ ավելի օրհասական է դարձնում այդ խնդիրը եւ ըստ էության Արցախի անվտանգության ճանաչումը հիմնական Արցախի անվտանգության երաշխիքն է այսօր, հա, այսինքն դա զուտ ինչ որ քաղաքական հայտարարություն, քաղաքական խնդիր չէ, այսօր դա արդեն հենց անվտանգային խնդրի է վերածվում։ Սակայն երբ որ ասում ենք Արցախի անկախության ճանաչումը, դա չպետք է հասկանանք հենց զուտ մի քայլանի այդպիսի գործողություն, հա, եւ դա բավական երկար լավ մտածված գործընթաց պետք է լինի, որը պարտադիր չէ, որ լինի միանգամից մեկ քայլով, այդ թվում կարող է առաջին փուլում լինել Հայաստանի եւ Արցախի միջև ռազմաքաղաքական համագործակցության համաձայնագրի կնքումը, որը հաջորդ փուլում արդեն կտանի նաեւ Արցախի անկախության ճանաչման։ Ամեն դեպքում այսօր մենք պետք է այս ուղղությամբ եւս շատ սերտ համագործակցենք մեր գործընկեր երկրների հետ եւ նրանց հետ խորհրդակցություն, մշտական խորհրդակցությունների մեջ լինենք, բացատրելու, հիմնավորելու, թե ինչու է այսօր անհրաժեշտ ճանաչել Արցախի անկախությունը եւ պետք է հանգեցնենք նրան, որպեսզի երբ որ ինչ որ փուլում, ինչ որ պահի արդեն հասնենք այն որոշմանը, որ այլ ելք չի մնում, քան հենց այս պահին անհրաժեշտ է ճանաչել Արցախի անկախությունը, մենք չլինենք միակ երկիրը, որը կճանաչի Արցախի անկախությունը։ Դա պետք է անել այնպիսի կոնտեքստում եւ այնպիսի պահի, երբ որ արդեն միջազգային հանրությունը նույնպես կճանաչի Արցախի անկախությունը եւ այդ դեպքում Արցախի անկախության ճանաչումը կլինի ոչ թե պարզապես ինչ որ քաղաքական ակցիա Հայաստանի կողմից, այլ իսկապես կծառայի իր նպատակին եւ դրանով մենք կարողանանք ապահովել Արցախի անվտանգությունը։ Բայց ամեն դեպքում այս հարցը այսօր շատ կարեւոր է, շատ արդիական է եւ այս ուղղությամբ շատ ակտիվ քայլեր պետք է ձեռնարկվեն։ Եվ եթե Արցախի անկախության ճանաչումը գուցե ոչ հենց այսօրվա խնդիր է, ապա ռազմաքաղաքական դաշինքի կնքում պետք է րոպե առաջ արդեն տեղի ունենա։ Դա ինչ կփոխի ձեր կարծիքով։ Դա կլինի շատ լուրջ ազդակ թե Ադրբեջանի եւ թե միջազգային հանրության համար, դա կլեգիտիմացնի Հայաստանի կողմից ռազմական աջակցության ցուցաբերումը Արցախին եւ ընդհանուր առմամբ գործընթացում Արցախի սուբյեկտայնությունն ու Արցախի ընկալումը միջազգային հանրության կողմից կբարձրացվի մի նոր մակարդակի։ Այսինքն մենք այլևս այդ թվում վերադառնալով բանակցային գործընթաց, մենք կվերադառնանք գործընթաց մի փուլում, երբ Արցախի սուբյեկտայնությունը արդեն շատ ավելի բարձրացված է եւ առանց Արցախի ուղակի այդ թվում առանց Արցախի ուղակի մասնակցության բանակցային գործընթացին այլևս գործընթացը չի շարունակվի եւ տրամաբանական չի լինի շարունակելը, հա, այսինքն մենք այդ ուղղությամբ նույնպես այսօր քայլեր պետք է ձեռնարկենք։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ 168 TV եթերում ռիվյուներ, հետևեք մեր հետագա թողարկումներին։